Հայաստանի առաջին հանրապետության հրճակման եւ Մայիսյան հերոսամարտերի 100-ամյա տարեդարձերի արդիվ մարտի 3-ին անցկացվեց Գեղարքունիքի մարզի մինչև 10, 12, 14 եւ 16 տարեկան պատանիների շախմատի 2018 թվականի մարզային առաջնություն, որին մասնակցեցին Հայաստանի շախմատի ակադեմիայի Գավառի, Սևանի, Ճամբարակի, Մարտունու, Սարուխանի, Վարդենիսի եւ Վարդենիկի մասնաճյուղերի պատանի շախմատիստները։ Մինչև 10 տարեկանները ներկայացել էին 4, մինչև 12 տարեկանները 3, մինչև 14 եւ 16 տարեկանները 2 ական մասնակիցներով։ Մինչև 10 եւ 12 տարեկանների խմբում մրցաշարն անցկացվեց շվեյցարական, մինչև 14 եւ 16 տարեկանային խմբերում շրջանաձև մրցակարգով։ Յուրաքանչյուր խաղացողի 1 խաղափուլում տրվեց 15 րոպե ժամանակ, յուրաքանչյուր քայլի համար 5 վայրկյան հավելումով։ Խաղերի ընթացքին հետևում էր Գեղարքունիքի մարզպետ, Գեղարքունիքի մարզի շախմատի ֆեդերացիայի նախագահ Կարեն Բոթոյանը։ Սպորտն ու մշակույթը գտնվում է մեր ուշադրության կենտրոնում։ Ես կարծում եմ, այս մրցաշարերի արդյունքներով մենք կարող ենք ունենալ ավելի շատ երեխաների ներգրավվածություն, որը կբերի նաև ինտելեկտի բարձրացում։ Մենք պատրաստ ենք եւ անում ենք ամեն ինչ մարզում սպորտը եւ համանուն շախմատը զարգացնելու համար։ Մրցաշարի արդյունքում մինչև 10 տարեկանների խմբում առաջին տեղը գրավեց Գավառի շախմատի ակադեմիայի Սանմհեր Գահիրանյանը, երկրորդ տեղը Սևանի շախմատի ակադեմիայի Սանվաչե Խալաֆյանը եւ երրորդ տեղը Գավառի շախմատի ակադեմիայի Սան Վահագն Ռուբինյանը։ Մինչև 12 տարեկանների խմբում առաջին տեղը գրավեց Գավառցի Տիգրան Գահիրանյանը, երկրորդ տեղը Սևանցի Աշոտ Մարտիրոսյանը, երրորդ տեղը Վարդենիկցի Վահե Կարեյանը։ Մինչև 14 տարեկանների խմբում առաջին մրցանակին արժանացավ Գավառցի Վարդան Սարգսյանը, երկրորդ մրցանակին Վարդենիսցի Վիգե Խաչատրյանը, երրորդ մրցանակին Մարտունեցի Սպարտակ Խազարյանը, եւ մինչև 16 տարեկանների խմբում առաջին տեղը գրավեց Վարդենիկցի Արսեն Զիրոյանը, երկրորդ տեղը Վարդենիկցի Տիգրան Զիրոյանը եւ երրորդ տեղը Մարտունեցի Վահե Մկրտչյանը։ Մրցանակակից շախմատիստները պարգևատրվեցին Գեղարքունիքի մարզպետի պատվոգրերով եւ մեդալներով, Երանոսի գյուղապետարանի կողմից հուշանվերներով։ Տարիքային տարբեր խմբերում մրցանակային տեղեր զբաղեցրած շախմատիստները կմասնակցեն հանրապետական փուլի կիսաեզրափակիչ մրցումներին։ Հասմիկ Շահբազյան, Արտակ Կարապետյան, Քյավառ հեռուստաընկերություն, Գեղամա օր։